Հերթական անգամ մտնում եմ էֆիր։ Աստված իմ, լուրջ եմ ասում, ես դինելու եմ Սամվել Կարապետյանի աջակիցը։ Դա գոնե պոլիտեխնիկն ավարտեր, տրամաբանություն կունենա, գիտելիք չունենա կառավարման, գոնե կունենա տրամաբանություն։ Ինչի ստիպեց մտնել, նորույթ ինտերնետում կարդացի, որ ուզում են Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին փոխանակեն Արցախցի ղեկավարության հետ, ասում են Ալիևը գրած, Ալիևը ասել է այդ երկուսին տվեք, սրանց վեցրեք։ Նրանց առողջական հարցերը լուծելա, բոլորը ծեր մարդիկ են, բացառությամբ երկուսը, Արայիկը և Ռուբեն Վարդանյանը։ Դե Արայիկին բանորոշ չի լինի, Ռուբեն Վարդանյանին տանջելա հաստատ։ Հիմա արդեն Արայիկ ավելի թմլիկ է, քան թե Ռուբեն Վարդանյանը։ Հիմա ասում է, իմաց խելառները ուզում են տեսնեն ժողովուրդը ինչ ռեակցիա կտա այդ հանգամանքին, որ փոխանակեն։ Հասկանում եք, դեբիլ այդքան։ Ես անգամ նոր, որ ընդունվել է կառավարության ոլորտ աշխատելու, հաստատ նոր, ասենք 20 տարեկան, այդքան դեբիլ չեմ եղել։ Լուրջ եմ ասում, կյանքում մտքովս չէի անցնի, որ կարելի է մի մարդուն փոխանակել մյուսի հետ, մեկի փոխարեն մյուսին գերի տար։ Բա ինչքան դեբիլ են, ինչքան դեբիլ են, ինչքան դեբիլ են։ Մարդ զարմանում է։ Որ անդադ գերիներին փոխանակում են իրենց գերիներին հակառակորդի գերիների հետ, իրանց թվում է, թե կարան մարդուն ասեն դու գնա թշնամու մոտ գերի եղի մնացածը գան, քո կյանքը մեզ պետք չի, նրանց կյանքը մեզ պետք է։ Այդ առումով դեբիլ, լուրջ եմ ասում, ես արդեն կանգնել եմ Սամվել Կարապետյանի մոտ, որտեղ նա գոնե ավարտել է պոլիտեխնիկը, նրանք տրամաբանել գիտեն։ Հա լավ, կոնվենցիաները մակի չգիտես, քո սահմանադրությունը չգիտես, որ մարդու կյանքը իմ գերագույն արժեք է, թե ինչա, հա լավ, էդ էլ չգիտես, բայց տրամաբանել գիտես, որ ոչ մեկ քեզ թույլ չի տա, որ դու մի մարդուն փոխանակես մյուս մարդու հետ։ Դե հա լավ, էլի, հետո կասեն, չէ, էդի կողքից ինչ-որ բան է եղել, կողքից ոչ մի բան էլ չի։ Գցել են, որ տեսնեն մարդիկ ինչ ռեակցիա կտան, անեն թե չանեն։ Լավ, Ալիևը նրանց հարցերը լուծել է արդեն, վնասել է առողջությունը, ինչքան մեծ ծեր մարդիկ պետք է ապրեն, հիմա սրանց է ուզում։ Տեսեն մարդիկ ինչ են անում, ինչ ռեակցիա են տալի։ Ուժաս, լուրջ եմ ասում, հին պոլիտեխնիկի ավարտածներ, եկեք էլ մեր երկիրը տեր կանգնեք, ինչ կլինի։ Ես հիշում եմ Մոսկվայից ինչքան էին գալիս, ստուգումներ կատարում, ոնց են ուսանողներ սովորում, դժվար ծանր բուհա սովորելու, լավ սովորում էին, բոլորին ավարտելուց հետո Ռուսաստան էին տանում, Սերխոզը ավարտում էր, Աբովյանը ավարտում էր, Բժշկական ավարտում էր, ուղարկում էին շրջաններ 2 տարով աշխատելու, իսկ պոլիտեխնիկին հայկական ֆակուլտետին է, թե ռուսական, բոլորին Ռուսաստան էին տանում, բոլորին հավաքում է Ռուսաստանը, մտածելով ջահել կադրեր են 2 տարի կաշխատեն, գուցե եւ այնտեղ ամուսնանան մնան։ Լուրջ եմ ասում, հենց Խորհրդային Միությունը փլուզվեց, Կանադայից եկան, առաջին ինչ արեցին, հետին պոլիտեխնիկ երեխեքին հավաքել տանել։ Հիմա բոլորին է տանում են, բան չունեն, բժիշկ, բան, սաղ տանում են, իսկ այն ժամանակ Ռուսաստանը ինստիտուտում է գիտահետազոտական աշխատում, գլխավոր ինժեներին, բաժնի պետերին բոլորը հենց ակախանցակ հրավիրեցին տարան, վիդուշի ինժեներին, մնացին первой, третьей կատեգորիայի ինժեներները, բոլորին հավաքեցին Ռուսաստանը, կիրակի օրը քվարկեցին կայո, 2 շաբթի օրը փակվեցին և իրենք հրավերքը ստացան գնացին։ Հենց անկախացան Կանադայից եկան, հավաքեցին տարան ինժեներներին,
Ոչ մի կուրսեցի, ոչ մի բան չունեմ։ Շուտվանից այստեղ։ Ինչ կլինի, ով որ մնացել է, մեր երկրին տեղ կանգնեք էլի։ Ես ամամորից որ ավելի մեծ հիմարություն եմ լսում, տեսնում, զարմանում ոնց է այս երկիրը գոյատևում, ընդհանրապես այս 30 տարի ոնց է գոյատևել, ոչ աշխատում են, ձևեր են թափում, աշխատում են, ոչ սովորում են, ձևեր են թափում, որ սովորում են, բայց չեն սովորում, 12 ժամ սիտիներում աշխատում են, հետո ասում են բուհում սովորում ենք, սովորել եմ, 24 ժամը քիչ էր, գիշերվա 2-ին էի քնում, ամբողջ օրը գծում, հաշվում, չգիտեմ ինչ, գիշերվա 2-ին ամենաշուտը որ քնում էի ու հլա մի հատ է քնությանը և պրոյեկտ հանձնելուն բանում միշտ վախենալով, կոնսուլտացիաներ, բաներ, ոնց են կարողանում, չեն սովորում, ոչ սովորում են, ոչ աշխատում են, ձև է։ Ինստիտուտները բոլոր գիտահետազոտական ինստիտուտները փակել են, գիտեին այստեղ գիտությունը լավ է զարգանում, լավ են սովորում, Հայաստանը լիք ինստիտուտներ էին բացել գիտահետազոտական, գիտեն գիտությունը այստեղ լավ է գնում, մարդիկ սովորող են, նամանտ ինժեներներին, լիքն են հիմա, սաղ փակվել է, զատո ուտելու տեղ է բացվել, մենք ուտելու կարիք ունենք, լիքը ուտելու տեղ ամեն շենքի տակը մի քանի հատ ու բոլորն էլ լավ աշխատում են, բոլորը ծառայությունն է, այստեղ ծառայությունն է, ինչքան վայանի զավոդներ էին բացել, կոմունիստների ժամանակ գիտեին այստեղ ինժեներները լավն են ու ինժեները այդքան հեշտ չի պատրաստել, չէ որ դասախոս բան անվճար ենք սովորում, դասախոս բան թանկ արժեին ինժեներները։ Ես հիշում եմ մալադո սպեցիալիստները որ գնում էին, ասում էին, եթե չեք ուզում մեր մոտ աշխատել, մեր ինստիտուտում չեք ուզում աշխատել, ուզում եք գնաք ուրիշ տեղ, 120,000 ռուբլին ձեզ ձեռք չի տալի, 3,000 ռուբլի վճարեք, իսկ այդ ժամանակ այդ մեծ գումար էր, ասեցին, որ այդքան տվել ենք մենք գիտության նախարարությանը, որ ձեզ նորավարտներիդ ուղարկեն մեր ինստիտուտ, ուզում եք գնաք, վճարեք, գնացեք, լավ աշխատեք, հազիվ է սենց, որ մի երկրում չաշխատեն և չսովորեն, ինչ պետք է լինի, ոնց պետք է գոյատևի այդ երկիրը, հազիվ էր այսքան, լավ որ կա, շնորհակալ եղեք, եթե քո տունը չմաքրես, չվերանորոգես, ճաշ չեփես, չգիտեմ, չհետևես քո տանը, ընտանիք կամ տուն կունենաս, իհարկե չես ունենա։ Հիմա մենք էլ ոչ մի բան չենք, ամենակ ուտում ենք, ուտելու տեղը լիքը մենակ ծառայություններ են, խաղեր, ուտելու տեղ, չգիտեմ, մենակ ծառայություններ են, գումարը ֆռում ամեջտեղ է, պետությանը ոչ մի օգուտ չկա, գումարը սրա գրպանից նրա գրպան, նրա գրպանից նրա գրպան, հետո արտասահման պետությունը չի հարստանում, ոչ մի բան ձեռք չի բերում, արտադրությունը կանգնած է, կաֆեյում գումարը ֆռում, կաֆեն փակեց, վсё, ոչ մի չեղավ, արտադրություն դի բացեք, որ անդադ արտադրեն, անդադ, այ չգիտեմ ինչ ուզում եք արեք, արդեն վերջ։